ուղղակի հիշեցնեմ, 5-րդ ժամանակ նախորդ նիստերից մեկում ես ուղղակի նշում էի շատ կոնկրետ նշված փաստեր, որոնք իրականության հետ առնչ չունեն։ Հիմա ներկայացրել եմ մի մեղադրանք, որի մեջ, օրինակ, ինձ լիազորությունները իմ վրա սկսեցին կապել, որոնք ես չունեի, կամ գործողություններ, որոնք ընդհանրապես չեմ անել, չեմ արել, կամ փաստեր, որոնք իրականության հետ կապ չունեն։ Նույն Արցախի հանրապետության պաշտպանական բանակ եւ այլն։ Եւ ոչ ոք չի առարկել։ Եվ սա փաստեր է, կամ իշխանության փոխանցում եւ այլն։ Հիմա ես նշել էի նաեւ, որ գիտեմ որտեղ այս մեղադրականը գրվել է ժամանակ։ Հասկանում եմ, որ ներկա դատախազը չի հեղինակ այս մեղադրականը, բայց ինքը ստորագրել է, որտեղ գրել է, այսպես ասենք, այն մի շարք աբսուրդային կետեր, որոնք այստեղ կան։ Հիմա դատարանը եթե թույլ է տալիս, ուրեմն դատարանը եւս իր կողմից որդեգրելու է այն, ինչ թե գրած։ Հիմա ես առաջարկել նաև այս անկյան տակ, որ այս խնդիրը նայել։ Իսկապես կան անպատվել ձևակերպումներ։ Եթե դատարանը պատրաստ է որդեգրել այս ակտերը դառնալ, որտեղ Պարոն, մենք այս պահին պայմանականորեն խափանիչից ինչ նորություն չենք նայում։ Դատարանը վերջնական որոշում կայացնելիս ձեր կողմից, եթե հասնենք, ձեր կողմից բարձրացված յուրաքանչյուր հարցին իրական դատախազության ձեռքով հստակ սահմանված տալու է կոնկրետ գնահատական։ Ձեր առնչությունը պաշտոնավարել եք, թե չէ, դրան յուրաքանչյուրը հատ-հատ դատարան գնահատական է տալու։ Այն ինչ որ դուք ասում եք։ Հենց օրենքի հստակ պահանջ է, որ դատարանը պետք է յուրաքանչյուր մեղադրյալի մասով այդ հարցերին պատասխան տա։ Իրենք առնչություն ունեն, այն ինչ որ ստեղ նկարագրված է։ Կամ նկարագրված է հանցանք է, թե ոչ, առնչություն ունեն, թե ոչ։ Եթե առնչություն ունեն, մեր Սահմանադրությանը հակասող բաներ է գրած։ Առ երևույթ, այն գլխից, եթե դատարանը որդեգրում է, սա որդեգրել է։ Սրա մասին է։ Ես հասկանում եմ ինչ եք դուք ասում, այո, հետաքրքիր է, մեղադրան, եւ այլ, այդ հասկանալի է, բայց կա ուղղակի անհեթեթ ձևակերպումներ։ Գոնե ձևակերպումները փոխեին կամ անեին, չգիտեմ։ Հիմա ասում եք չեք կարող, ուրեմն եթե մի աբսուրդ բան է մտցրածել, ուրեմն այդ աբսուրդը պիտի ամբողջ դատական նիստերով գնա։ Լավ, պարոն Քոչարյան, արձանագրվել։